Ձերի հայրենակիցներ չգիտեմ ինչ ինչ պատճառով եթեր էս ճնջվեց։ Երևի նաթ լավ խակյասկի գրուպա է աշխատում, էլի, այդպես վրա։ Հա ոչ, ինչքան ճնջեք, այդքան խոսալու եմ։ Հիմա նորից կասեմ ես այն բովանդակությունը, ինչ որ կասեմ նախ եւ առաջ, ովքեր լսեցին ուղի եթերի ժամանակ, ովքեր էլ վերջ ոչ, հիմա նորից կասեմ, ինչի մասին է խոսքը, որ եթերը ճնջվեց։ Ուրեմն ամենաառաջինը, այսօր ուզում եմ ես մի քանի պաշտոնական հայտարարություն անեմ, որպես շտաբի պետ, որպես ՆԱՏՕ-ի համակարգող շտաբի պետ մեր գործնեությունից եւ առհասարակեն հաջ զանգերից եւ հանդիպումներից, որ ստանում ենք։ Ուրեմն հարգելի հայրենակիցներ, շատ անգամներ մեզ զանգում են եւ ասում, որ կարող են կմբերկվել ձեր մարտական ջոկատի մեջ։ Ասում ենք իհարկե կարող եք։ Ու ամենաառաջին հարցը, ինչքան փող կտաք։ Ամենաառաջինը էտա իրան հետաքրքրում։ Ինքը հետաքրքիր չի, ինչ անելու, ո՞նց անելու եւ այլն, եւ այլն, ամենաառաջին հարցը, ինչքան փող կտանք։ Եղբայր, սա բանկ չի։ Ոչ էլ ես ինչ հիմնարկ, որ գալիս ես աշխատանքի պայմանագիր ստորագրես, հետո աշխատավարձդ քեզ ուզում ա։ Աշխատավարձի համար դիմեք մեկ ուրիշ վայրեր։ Ատանում ընդհանրապես վճարովի ոչինչ չկա։ Դա ես հայտարարում եմ մի պաշտոնը։ Եվ երկրորդը, այսօր են դառնա դարել, որ մարդիկ իրանց հայրենիքը սիրում են ինչքան փողի աստիճանով, ինչքան շատ փող, այնքան հայրենասիրությունը բարձր է։ Ատենց չի։ Ատանում երբևիցե գումարային ոչ մի բան չի եղել, թե ուսուցումը, թե առհասարակ ամեն ինչը։ Ամեն ինչը մենք եմ ունեցել ենք ի սկզբանե սկզբունք, որ երբևիցե ու ոչ մի անգամ գումարային թեմա չի շոշափվելու։ Իսկ եթե դու քեզ հետաքրքրում ա ամենաառաջինը, թե քեզ ինչքան փող կտան, դրա համար ես ասեմ, սխալ հասցեով ես զանգել։ Հասցեն ճշտի, իմացի, նոր նանից հետո զանգդ կատարի։ Սիրելի հայրենակից։ Երկրորդը, ես ուզում եմ հիշեցնեմ նորից Հայաստանի Հանրապետության տարբեր տեղերից, նույնիսկ ընդդուպ գործող բանակից, արդյոք կա ինչ-որ մեկը, որ մայիսից մինչև նոյեմբեր առանց պետությունից 1 կոպեկ վճարվելու, որ ամեն ինչը իր հաշվին պահել է Հայաստանի Հանրապետության սահմանները։ Ոչ, ես դեռ չնման բան չեմ տեսել։ Բայց ատանականներն արել են դա, որովհետև մեր մոտ գաղափարախոսությունը դա միմիայն հայրենիքն է, հայրենի սահմանն է եւ ամուր երկիր ունենալը, ոչ թե շատ փող ունենալը։ Ուրեմն ասեմ, ի սկզբանե, որ մեր դիրքորոշումը մենք չենք փոխելու։ Եվ ոնց գնացել ենք, տենց էլ գնալու ենք։ Որովհետև այսօր փողը քանդեց հայի տունը, որովհետև ամեն ինչը հիմնված է անձնական շահի, շահամոլության եւ այն ամեն ինչի վրա, հետո էլ բողոքում ենք, ասում ենք, թե ինչի համար սենց եղավ։ Երկրորդը, իմ ամենաճսիրած եւ ցավոտ թեման, դա քաղաքականությունն է։ Շատերը զանգում են, այ գիտեք ինչ, մենք այս ծրագրով ենք ուզում հանդես գալ, մենք այս կմիանանք մեր այս ցույցին, մեր այն ցույցին, մեր այն ցույցին եւ այլն եւ այլն, փրկում ենք սա, փրկում ենք նա, փրկում ենք երկիրը եւ մի խոսքով մենք փրկողների այն դասին չենք պատկանում, ովքեր որ երկիրը փրկում են Երևանի փողոցներում, սառը գարեջը ձեռքին, կոնդիցիոների տակ, միմիայն խոսալով եւ միմիայն թղթեր ցույց տալով։ Մենք զենք բռնող մարդիկ ենք, մենք մեր երկրի սահմանին կանգնող մարդիկ ենք, եւ մենք հասկանում ենք, որ հայ ազգի փրկությունը միայն ուժեղ հասարակություն ունենալու մեջ է։ Ուժեղ հասարակություն ունենալը դա միայն մտածելը չէ, այլ մարտունակ հասարակության մասին է։ Եվ հենց այդ սկզբունքը մենք որ դրել ենք,
որ մեր ազգը պետք է լինի մարդունակ, որպիսի դիմակայի գալի կար հավիրքներին, հենց այդ սկզբունքով էլ մենք շարժվում ենք։ Այս կամ այն կուսակցություններից, քաղաքական գործիչներից, որոնք որ գալիս են այսպես սրբի դեմքերով և սկսում են ներկայացնել իրենց ծրագրերը, ուղղակի ես կասեմ հեռու գնացեք, կամ ավելի շուտ կորեք գրողի ծոցը, որովհետև ձեր քաղաքական տեսակետները և այս բազմահազար, այս փոքր երկրի մեջ այս հազարավոր կուսակցությունները քանդեցին բարի զբուն իմաստով մեր երկիրն ու հայի տունը։ Իսկ դրա համար հայրենիքի փրկության համար խոսացողներին օրը մի հատ ծաղկի պես մի հատ կուսակցություն մի բացեք։ Ցանկացած զինվոր և զինվորական ունի երդում տված, որ նա ծառայում է Հայաստանի Հանրապետությանս նա սահմանադրությանը և օրենքներին։ Եվ ցանկացած իրեն հարգող զինվորական պահում է միջև կյանքի վերջ իր երդումը, որովհետև նա երդում չի տվել ոչ հորս արև, ոչ մորս արև, ոչ էլ ինչ-որ մեկին, նա երդվել է, որ ծառայի պետությանը։ Դրա համար այսօր ով էլ լինի իշխանության գլուխ, պետք է մենք լինենք օրինապաշտ։ Նիկոլը չէ, Պողոսը, Պետրոսը կամ Կիրակոսն են, որովհետև այդ նույն իշխանավորին, նույն չինովնիկին էլ դա հենց ժողովուրդն է իր ընտրության արդյունքում դրել երկրի ղեկին։ Կամի ասացված կասում է, ամեն ազգ էլ արժանի է իր ղեկավարին։ Հիմա նայեք, օրինապաշտ ենք մնում, մենք կյանքում աշխատում ենք չշրջանցենք երբեք օրենքը, որովհետև մենք մեր երթվյալ այն մարդիկ ենք, որ մեր դիտված երթումը չենք շրջանցելու։ Ասում են, ահա այս սրանք Նիկոլական են, բանը գալի հասնում է, որ մի քիչ պիտի Բեսպրիձելի նման պահես քեզ, ասում է, ահա, ուրեմն այս սրանք են թիմից են, ես չեմ հասկանում այս հասարակության մեջ այդ ինչ կարծիքա էլի սենց ուղեղներում ձևավորվել, որ իրանք պարտադիր պետք է ինչ-որ մեկին չափեն անձով, ինչ-որ մի անձով։ Մենք ոչ մի ական էլ չենք, մենք մեր երկրին ենք, մենք մեր երկրի զավակներն ենք, մենք մեր հայրենիքի տղեկն ենք, մենք այս երկիրը պահող տղեկն ենք, մենք ոչ մեկի, ոչ առարկան ենք, ոչ սեփականությունը, ոչ էլ ինչ-որ մեկի խամաճիկը։ Շատ շատերին, որ դուր է գալիս խամաճիկի դերում հանդես գալը, թող գնան հանդես գան, բայց մենք խամաճիկ չենք։ Դրա համար քաղաքական են գործիչներին, ովքեր փորձում են ատանը օգտագործել որպես իրենց համար ուժ, ես ասեմ, չարաչար սխալվում եք, հեռու մնացեք ատանից, ատանի անունից և առհասարակ ատանի տարածքներից։ Ինչը որ մնում է, այսօր մարդիկ էլ կարան մի հատ սենց էլ բան ասեն, բա չէ որ դա արվում է հայրենիքի համար, Արցախի փրկության համար, Արցախի փրկության համար մենք շանս ունենք ազգովի ելնել կռվի, ոչ թե գնային կես կռիվ, կեսը փախնեին, այն իրական տղեկն էլ ովքեր մնացին միջև վերջ կենաց մահու կռիվ տվեցին, այսօր ցավոք սրտի շատեր արդեն Աստծո արքայության մեջ են, շանս էր Արցախը փրկելու, պետք է լինել միասնական, պետք էր կռվել, Արցախից ինչքան փախան, եկան, տակ-տակ տեղավորվեցին ստեղեկ, ստեղից ինչքան գնացին ու հետ փախան, կամ նույնը Հայաստանի Հանրապետության սահմաններին ոչինչ չի սպառնում, Արցախն ուր, Հայաստանն ուր, տեսակ որ սպառնում է, տեսակ որ այն ժամանակ բոլորս միասին, անկախ քաղաքական կողմնորոշումներից կամ անձնապաշտությունից, բոլորս պետք է մտածենք մեկ բանի մասին, դա մեր երկրի փրկության մասին էր։ Այս ժամանակ ես, որ Արցախում կռիվ էի տալիս, արցախցին Երևանում էր, ինչի համար։ Իսկ իմ արցախցի եղբայրները, ով որ մեր կողքին մինչև վերջ իրանց հողի համար կռիվ տվեցին, այդ մարդիկ էլ ցավոք սրտի քիչ էին։ Հիմա եկել ենք Երևանի փողոցները, մնկել ենք Արցախի համար, ես իմ չգիտեմ ինչեր ենք անում, ինչեր ենք անում, Արցախի համար պետք էր կռիվ տալ, առհասարակ Հայաստան աշխարհը պահելու համար պետք է կռիվ տալ, դրա համար պետք է ունենալ բանիմաց, ուժեղ, մարդունակ հասարակություն, ոչ թե օրը մի անգամ ծաղկի նման, այս սնկի նման ծլող կուսակցություններն ու քաղաքական գործիչները, ով դենում է սիրուն ակուրատիկ ասում շրվալը հակտում գնում դառնում է քաղաքական գործիչ ու սկսում է խոսալ հայրենիքի փրկության մասին, դա պաշլիվիկ չորտ։ Այսօր քաղաքական
Ընդդիմադիր թե իշխանական ուժերը թող մտածեն, որ ամբողջ աշխարհին մեկ միասնական թիմով ոչ թե իրար ուտելով ապացուցեն Հայաստանի Հանրապետության արդար լինելը, որ մենք ազգ ենք։ Այսօր տեսեք ադրբեջանական ագիտացիանը ինչ է անում։ Արդեն եվրոպացիք սկսում են հավատալ, թե ադրբեջանցիք մեզնից հինը ազգ են։ Դա իրա, ասենք, խոսքի միասնական լինելու մեջ է։ Տոլման հայկական բանը, հայկականա գիտենք, դուդուկը հայկականա, այսօր սաղ ադրբեջանցիք վեգալել են իրանց վրա, սաղ սարքեցին ադրբեջանական։ Հիմա իրանց ասելով լինի, մեր արուն ազգանուններն էլ լրիվ ադրբեջանական լինելու, որովհետև իրանք միասնական են աշխատում, իսկ մեր քաղաքական գործիչները, որ այն հանրությունը, որ վստահել է իրանց, որ ձայն են տվել, ամբողջ օրը բանում բոքս-բոքս են խաղում, խորհրդարանում։ Դրա համար մենք հավատ չունենք որևէ մի քաղաքական գործի նկատմամբ, նենց որ ձեր հետ կեղծ շփիտները չվեկալեք, գաք հասնեք այստեղ մեզ մոտ կամ ձեր դեսպաններին ուղարկեք, որ իմանանք, թե դուք ինչքան սուրբ մարդ եք, դա վերաբերվում է և իշխանական թևին, և ընդդիմադիր թևին։ Սրբության սրբոցներն եք ու վերջ, ձեզնից այն կողմը չկա, չէ, սխալվում եք։ Ատանը երբեք ու երբեք չի զբաղվելու քաղաքականությամբ, դա մեր ուղղությունը չի, մեր ուղղությունը ազգին մարդունակ սարքելն է, մենք այդ ուղղությամբ աշխատում ենք ու մեզ չենք խնայում։ Դրա համար էլ, հարգելի հայրենակիցներ, ես կոչ եմ անում, առհասարակ, այդ ասեկոսները թարգեք, ատանականներից, ովքեր եղել են քաղաքականության մեջ, մեր թիմում չեն, մեր թիմում միայն հայրենիքի մասին մտածող, հայրենիքի համար պատրաստական կռիվ տվող երթվյալներն են, սա մեկ ընդմիշտ իմացեք, փողասերներին, ում հետաքրքրում ամենաառաջինը փողը, մի զանգեք մեր համարներով, մենք ստեղ ոչ ձեր համար կոմերցիոն խանութ ենք, ոչ էլ բանկ ենք, առհասարակ դրա համար հազար ու մի տեղեր կան, կամ զանգում են, ինչ ա նշանակում, կարամ ձեր վկայականից վեկալ է, մեջը գրած լինի կապիտան, կարակ ինձի կոչում տակ, արախի մենք ով ենք, պաշտպանության նախարարն ենք, ներքին գործերի նախարարն ենք, ԱԱՀ-ի պետն ենք, ով ենք մենք, որ կոչում տանք, ինչ իրավունքով։ Բայց արի ուտես, ասենք, լիքը կազմակերպություններ կան, որ վկայականներ են տալիս ու մեջը գրում են էլ գեներալ, էլ գնդապետ, էլ չգիտեմ, մայոր, կապիտան, ինչ ասես գրում են։ Նայում ես, ասենք, խոսքի մի հատ փնթի, որ իրանից բան չի ներկայացնում, նա խոսալու մակարդակը, նրա հագու կապը, նրա շորերի վրի կեղտը, ասենք, խոսքի սպայական ուսադիրը վրեն, թե ինչա ինչ-որ մեկը ուդաստավորելու մեջ գրել է, ասենք, կապիտան կամ մայոր։ Մարդ, որը որ կյանքում զգում ես, որ նույնիսկ մեկ ժամ չի եղել, չի ապրել զինվորականի կյանքով, մի արեք, էդ էլ մի արեք, հիմա որ մանգաս, ասենք, դրանց մեջ մարշալներ էլ կճարես երևի թե, ինձ թվում է, բայց մի արեք, պետք չի, էդ էլ ազդում ամեն ինչը, իսկ հետո հարցեր կան, չէ, մեդալների ու պատվոգրերի վերաբերյալ, ես էլ եմ ասում, մենք նման իրավասություններ, ասենք, չենք վերապահում մեզ, այո, ունենք պատվոգրեր, ունենք նաև, ասենք, խոսքի մեդալներ, բայց ես կարամ ասեմ, ատանի ողջ գործնեության ընթացքում բաժանվել է ընդամենը 8 հատ պատվոգիր և 2 հատ մեդալ, են էլ կատարած են բանի համար տվյալ մարդիկ, են արժանիքների համար, որոնք որ իրոք արել են, դա ոչ թե ասենք խոսքի նյութականին ա վերաբերվում, այլ որոնք որ առաջնագծում իրանց դրսևորել են ըստ արժանագույնս, որովհետև մենք չենք արժեք զրկում, մեդալ ու պատվագիր հասկացողությունը չենք արժեք զրկում, դրա համար ասենք, նայում ես իշոր մի հատ փնթի, ձեզ նայում ես էլի, որ իրանից բան չի ներկայացնում, մի շիշ պիվա վեգալ է մտել է մի տեղ, մեկ է ջոգում ես պատվոգիրը ձեռը դուրս եկավ հայրենիքի մատուցած ծառայությունների համար, ա գոնե գոնե հասկանում եք էդի ինչա, հայրենիքի մատուցած ծառայությունների համար, դուք էդի գոնե հասկանում եք էդի ինչա, մենք չենք անում, մի զանգեք դրա համար, ինչ ա նշանակում, կարակ գա մեզ իմ զվանի տակ, դրա համար գնացեք դիմեք պաշտպանության նախարարին կամ ներքին գործերի նախարարին, մենք ով ենք,
որ զվանի տանք։ Կամ տենց բան առհասարակ մեզ ով է թույլ տվել։ Մենք հետևողական ենք լինելու օրենքին։ Եվ օրենքը դա արգելում է։ Երկրորդը։ Սենարզեսի 3-րդ, 4-րդ, 5-րդն էր, ասենք, եմ ասում, 2-րդ ես էլ չեմ հասկանում, այնքան ճղայնացա։ Այն մարդիկ, ովքեր երբևիցե մեկ անգամ մեկ լավություն են արել ատանի համար, նյութական տեսքով, գումարային տեսքով, չփորձեք հանկարծ երեսով տալ։ Բոլորդ էլ գիտեք, որ մենք այսօր պահում ենք կուրսանտներ։ Այս գործնեության ընթացքում ռազմական ինստիտուտ տվել ենք արդեն 4 հոգի։ Այս տարի ևս մեկ կուրսանտ, որի որ տարիքայինն էր, գիտելիքի բացահայտ առավելությամբ ընդունվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ։ Մյուս տարի 4 հոգի նորից ընդունվելու են Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ։ Այսինքն մեր գործողությունները, մեր գործնեությունը լրիվ մեր սերունդին մարտունակ տեսնելն է, և պետք է համալրել բանակը ինչքան կարելի է շատ շուտ։ Իսկ այն մարդիկ, ովքեր մի 2 կոպեկ բերել են, հետո վերջում երեսով են տալիս, թե չենք համաձայնվում մտնել իրանց քաղաքական թիմ, բայց չեք էլ եկել, չէ՞, ի սկզբան եկել եք որպես ընկեր, որպես բարեկամ, որպես բարին կամեցող, որպես հյուր, ընդունել ենք ամեն մեկին իր ձևով, հետո վերջում ժողում ես, մի ամիս հետո քաղաքական թեմաներն են արդեն առաջ տանը։ Դա արգելված թեմա է, երեսով մի տվեք։ Այնեն ինչն էլ, որ տվել եք կուրսանտեին, այսօր չկա կազմակերպություն, որտեղ կուրսանտը նախ մնում է, ուտում է կազմակերպության հաշվին, օրը 3 անգամ, ունի 2 հատ համազգեստ, 2 հատ բացինկա և զինվորին անհրաժեշտ բոլոր պարագաները։ Իսկ այդ ամենը մենք անում ենք մեր ընկերների, մեր բարեկամեցողների, մեր աղբերների, մեր լավ հայերի շնորհիվ, իրենց հանգանակությունները գնումը, որ այսօր սերունդ դաստիարակվի։ Եթե սերունդը չեղավ, այս երկիրը մեզ պետք չի, դրա համար մենք պետք է պահենք ամուր այս սերունդը։ Իսկ այս սերունդը պահելու համար մի ձև կա։ Իրանց սարքել ազգին պիտանի մարդիկ, ոչ թե թղթի վրա, այլ իրականում։ Իսկ վաղը չեմ ասում, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը համալրող սպան, նա չի կարա իր ազգին ոչ պիտանի մարդ լինի։ Դրա համար եմ ասում, ևս մեկ անգամ, հարգելի փողասերներ, աշխատավարձի տառապյալներ, քաղաքական գործիչներ, շարլատաններ, կեղծ բարերարներ ու բարեպաշտներ, եթե մյուս անգամ գաք ատան ու փորձեք ատանի անունը շահարգել Իշահ ձեզ, կծեցենք, կլարենք բառից բուն իմաստով։ Այն ջոկատները, որոնք որ մեզ խնդրել են, որ մեր տարածքը տրամադրենք իրանց և սովորեցնենք իրենց մարտական գործը, ինչը որ անում ենք մեծ սիրով, եթե մի անգամ էլ քաղաքական թեմաներով գաք այստեղ, բառից բուն իմաստով ձեր առջև դռները կփակվի, գնացեք հեռու մեզանից։ Զինվորական համազգեստ մարդը պետք է միմիայն մտածի իր հայրենիքը պահելու մասին։ Զինվորին վայել, զինվորականին վայել։ Ոչ թե ինչ որ ասենք կոմերսանտի մտածելակերպով։ Բան, այսօր ազգի կեսն է հալալ կոմերսանտի մտածելակերպով։ Ես շատ բան չեմ ասում։ Ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքներով անցեք, առաջի հարգերը, շենքերի առաջի հարգերը, տեղերը, ինչքան ազատ տեղեր կա, սաղ խանութա, բիզնես կենտրոններ են եւ այլն եւ այլն եւ այլն։ Ազգը արդեն ավտոմատ դարրել է կոմերսանտի, շահ հետապնդող ազգ, որովհետև սաղ առևտուր են անում, իսկ առևտուր անողը ինքը չի կարա, էլի ասենք տենց փայլուն լինի, իհարկե կան բացառություններ, բայց սաղ ազգը դարրել են շահույթ հետապնդող։ Դրա համար էլ իրար հետ չեն կարում ընկերություն անեն, դրա համար էլով մեկը մեկին բարևա տալիս, մեջ շահատենում։ Ես նույնց եմ ասում, ատանում չկա գումար, ընդհանրապես գումարի մասին խոսք լինել չի լինում, ատանում չկա քաղաքական թեմա։
Մենք ունենք հստակ ուղղություն. Պահել մեր սերունդը, կրթել մեր սերունդին, պահել մեր երկիրը, ունենալ հզոր հայրենիք. Այդ է մեր ուղղությունը։ Այն մարդկանց, ով այս ուղղությունները ձեռք չի տալիս, մի արեք ու ձեր այդ կեղծ բարեպաշտությամբ ձեր փայլուն մտքի հանճարները փորձեք մեզ ներկայացնել։ Թքած ունենք, չենք անելու, քաղաքականությամբ չենք զբաղվելու, զերծ ենք պահելու ամեն մի քաղաքական որոշումից մեզ, մենք այս երկրի զինվորներն ենք։ Ժողովուրդը ինքը ընտրություն է անում, մեկը նրան, մեկը նրան, մեկը նրան, մեկը նրան, դա մեզ հետաքրքիր չի։ Մենք դաժե ընտրությունների չենք գնում, որովհետև դա մեր համար է լամոթ։ Մենք չենք ընտրել ոչ մեկին, մենք ընտրություն էլ չենք անում։ Ում կորոշի ժողովուրդը, մենք ժողովրդի հետ ենք, որովհետև մենք այս ազգը պահող տղեկն ենք։ Ամենայն դեպս նորից եմ ասում, այն ասեկոսներին էլ, այն շարլատաններն էլ, ովքեր որ կարան ասեք տարբեր տեսանկյունից շարեր անեն, եթե այդքան տղամարդկություն ունեն, թող գան նստեն մեր դեմը ու փորձեն իրան շարը առաջ քաշեն։ Իսկ նրանք, ովքեր եկան քաղաքական թեմայով, կամ փողի թեմայով, կամ կպցնելու թեմայով, կամ եւ ինչ թեմայով, բառից բուն իմաստ եմ ասում, կծեցենք, կլարենք, արդեն հերիք եղավ, ներվերներս գնաց։ Մենք ունենք մեր ուղությունը, մեր ուղությունից չենք շեղվելու։ Փառք Հայ ժողովրդին, Փառք Հայաստանի Հանրապետությունը, Փառք Հայոց բանակին։ Լավ մնացեք։